Հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, առաջիկա օրերին մենք ականատես ենք լինելու մեր պատմության մեջ քաղաքակրթական եւ քաղաքացիական կարևորագույն մի երևույթի՝ քաղաքական նոր մշակույթի ձևավորմանը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հունիսի 7-ի համապետական ընտրություններին ընդառաջ կուսակցության պատվիրակների շրջանում անց է կացնելու փրայմերիզ, որի արդյունքները հիմք կհանդիսանան կուսակցության նախընտրական ցուցակի ձևավորման համար։ Սա ժողովրդավարության ինստիտուցիոնալիզացման կարևորագույն անկյունաքար է։ Եթե մենք ուզում ենք ունենալ ոչ թե պարզապես ընտրություններ, այլ վստահության վրա հիմնված քաղաքական համակարգ, ապա նմանօրինակ մեխանիզմները պետք է դառնան քաղաքական նորմ։ Գաղտնիք չէ, որ երկար տարիներ ընտրությունները անցկացվել են, մեղմ ասած, ժողովրդավարական երկրներին ոչ հարիր ընթացակարգերով։ Չխորանալով այս թեմայի մեջ, ուղղակի ուզում եմ ասել, որ նոր սերմանվող քաղաքական մշակույթը պայքար է հին քաղաքական արատավոր դրսևորումների դեմ, փակ ցուցակների դեմ, պայմանավորված թեկնածուների դեմ, փակ էլիտաների ձևավորման դեմ, եւ այս ամենը տեղի է ունենում իրական Հայաստանում, որտեղ ընտրությունների արդյունքում ձևավորվում է ժողովրդի իշխանությունը։ Շնորհակալություն։